Mam ile koran sakata, hekinam chmerton. Hey mam ile koit aven, mug mesh mitagh gatsas chunk. Hey mam khartes patashanum chus. Tu asmus eknen chik artsakh. Artsakh tval norishi. Artsakh khagali khavetnis haprit mechin navis orishi. Khartes patashanum chus. Ջան, նորից բարև ձեզ, փորձենք ես անգամ էլ Գևորգին միացնենք, եթե չստացվի գնանք իր էջ, չգիտեմ դուք տեղյակ եք իր էջից, ունեք իր էջը թե ոչ, ես կդնեմ իմ էջում իր էջը, եթե հանկարծ հիմա մեր մոտ չստացվի նորից եթեր անելը, խնդրում եմ մաքսիմալ տարածում ենք. Որպեսի ինձ թվում է ուղղակի մեր եթերների վրա աշխատում են, մեր էջերի վրա աշխատում են, երկու օր արդեն ոչ մի նորմալ բլոգերի էջ չի աշխատում նորմալ, այնպես որ սա էլ է հասկանալի, թե ինչու միջև հիմա չեն կարողանում միանալ։ Գևորգ ջան, որ մտնես, գոնե մի հատ սրտիկ դիր կամ ինչ-որ մի բան, որ քեզ տեսնեմ, քո մեկնաբանությունը տեսնեմ, քեզ հրավիրեմ, դու էլ հայցկցի նավսյակի սլուչի։ Ժողովուրդ ջան, Գևորգի հետ նորից կրկնեմ, տարի ու կեսը փորձում ենք եթեր անենք ու ամեն անգամ միշտ ունես բաներ ա կատարվել երկրում թե Արցախում, վախեցել ենք վնասենք, այսինքն մի ավելնորդ բառ ասենք, մի ավելնորդ խոսք ասենք, միտք կարտահայտենք ու հանկարծ վնասենք թե արցախցիներին, թե թե Հայաստանին։ Գևորգը ինձ մեսենջերով ա գրում, Գևորգ ջան, ստեղ գրիելի, խնդրում եմ, փորձենք Գևորգի հետ եթերը շուտկի անենք, բարև, հազար բարի բոլորին, ես Գևորգի դեռ չեմ տեսնում, ահա, Գևորգը հայցկցեց, ընդունենք, Գևորգ ջան, միացի, միացի եղբայր, բարև, հազար բարի, բոլորին ջերմ, բարևները Ժողովուրդ ջան, Գևորգի մոտ չի ստացվում մտնի, Եկի չել սպասենք Ժողովուրդ ջան, տեսնենք կմիանա մեր եղբայրը, ոնց հասկանում եմ բոլորի սեջերի վրա շատ լավ աշխատում են, երևի կապի խնդիր է, Գևորգ ջան, մի հատ Wi-Fi-ը փորձի նորից միացնես, не удалось подключиться. Գևորգյան, դուրս արի, նորից մտի, Wi-Fi-ը միացրու ու նորից հայցկցի, եղբայր, ես մի քիչ ուպյորտիկ մարդ եմ, էլի, միջև չհասնեմ իմ նպատակին, հանգիր չեմ թողում. Ժողովուրդյան, էլ մի հատ են սկրիստիցի պալցի, որ Գևորգ կարողանա մտնի. Կարողա կապի խնդիրա, Ժողովուրդյան. Գնամ իմ մոտ տեսնեմ, չէ, սպասի Գևորգ, սպասի Գևորգ, դուրս ու ներս արել ես, Գևորգ, նորից հայց եմ գցել,
Փորձի Գևորգ ջան, Wi-Fi-ը հետ միացրու, փորձի։ Տարօրինակ է, կասեի։ Ժողովուրդ ջան, դե հիմա արդեն հեռախոսը ամեն ինչ արեցի։ Մի հատ նորից փորձեմ։ Չէ, չի տալիս։ Էլ չի տալիս։ Ժողովուրդ ջան, եթե Գևորգի էջը չգիտեք, ես հիմա կդնեմ իմեջում, մենք կփորձենք, ահա, ահա, բայց գցեց, տակ։ Գևորգ ջան, միացի, եղբայր, միացի։ Ժողովուրդ ջան, տեսնենք կստացվի։ Սպասենք։ Հետաքրքիր է։ Գևորգ ջան, սխմել եմ դու մի քիչ համբերին, այսինքն մի վրազի, 22 վայրկյան ուշ է հասնելու քեզ իմ ասածը։ Գևորգ ջան, եթե դու հենց հիմա ինձ արդեն մեսենջերով գրեցիր, նշանակում է դու էստեղ չես։ Վրազմա մեր եղբայրը։ Верчина, не удалось, не удалось. Не удалось. Лав, Жоржан, Фаген, Гетере, Порцен, Геворки, Эджумутен. Стестюн здесь. Вот что стестюн здесь, как Геворки, Эдж. Если за Геворки, Эдж, когда нами меджу. Жорж, Геворки, Эджи, Харума, да нами меджу. Экик.